սպիտակ վերնաշապիկով, ծաղիկներով ու փուչիկներով, նաև որվա ամենակարևոր բաղադրիչով, ժպիտով, դպրոց է շտապում մեր երկրի ապագան։ Շնորհավոր սեպտեմբերի մեր։ Գիտելիքի օրվա միջոցառումները սկսվում են պետական օր ներքով, դպրոցում է կերտվում ազատ ու անկախ հայրենիքի գիտակցմամբ քաղաքացին։ Շնորհավորանքներ, գրկախառնություններ, հիշարժան սելֆիներ, նաև Սուլիչի ձայներ, Սուլողը ոստիկանն է։ Ոստիկանության պետ Վլադիմիր Գասպարյանի հրամանով մեկնարկել է զգուշացեք երեխաներին կարգախոսով ուժեղացված ծառայությունը։ Այսուհետ ճանապարհի բանուկ հատվածներին մոտ գտնվող դպրոցների տարածքում ճանապարհային ոստիկանության կարգախմբերը կապահովեն, որ դպրոցականները փողոցն անվտանգ անցնեն, նաև դպրոցների մոտ մեքենաների կուտակումներ չլինեն։ Ու ոչ միայն այդտեղ, ճանապարհային ոստիկանության կարգախմբերը անվտանգ երթևեկություն կապահովեն նաև ուսումնական հաստատություններ տանող փողոցներում ու խաչմերուկներում, բացառելով խցանումներն ու ճանապարհատրանսպորտային պատահարները։ Իդեպ, նախորդ տարի իրականացված ուժեղացված ծառայության արդյունքներ, որ տուն դպրոց, դպրոց տուն ճանապարհներին երեխաների մասնակցությամբ պատահարներ չեղան։ Ուժեղացված ծառայությամբ երեխաների անվտանգությունը կապահովեն նաև հրեշտակներն ու անչափահասների գործերով ծառայողները։ Վերջիններս էլ, ինչպես մանկավարժները, դպրոցում անելիքներ ունեն։ Առաջին զանգը պաշտոնապես ազդարարեց ուսումնական տարվա սկիզբը։ Վաղ առավոտից Երևանի դպրոցներով շրջում էր ոստիկանության անչափահասների իրավունքների պաշտպանության և ընտանեկան բռնության դեմ պայքարի վարչության պետ Նելի Դուրյանը։ Ոստիկանության գնդապետը շնորհավորեց դպրոցականներին գիտելիքի օրվա արդիվ, ընդ որում ոչ միայն իրանունից։ Շնորհավորում եմ ձեզ մեր ոստիկանների կողմից, բոլորիս կողմից, ինչքան ոստիկան գիտեք, որոնց որ տեսնում եք և չեք տեսնում, որոնք ծառայում են պետության համար, որոնք աշխատում են ոստիկանությունում, բոլորը ձեզ շնորհավորում են, մաղթում են ձեզ, երջանկություն։ Նելի Դուրյանը Նիկոլ Աղբալյանի անվան հիմնական դպրոցի աշակերտներին ներկայացրեց նաև իրենց դպրոցական տեսուչին։ Տոնական օրվա արդիվ մեր նկարանող խումբն այցելեց նաև Հանրապետության ամենամեծ Մանուկ Աբեղյանի անվան ավակ դպրոց։ Դպրոցական ավակ տեսուչ Լյուդվիգ Գևորքյանը այստեղ աշխատում է 700-ից ավելի աշակերտների հետ։ Դպրոցն օրընդունվածներին ծանոթացնում է անչափահասների հետ աշխատող ոստիկանի պարտականություններին ու խնդիրներին, հիշեցնում է խնդիրները հաղթահարելու են միասին, ձեռք-ձեռքի տված ու ընկերաբար։ Տնօրեն Աննա Մարուխյանը դպրոցական տեսուչի դերն ու նշանակությունը կարևորում է հատկապես ավագ դպրոցում։ Համուզված է, վերջին տարիներին նրանց ակտիվ աշխատանքը էականորեն նպաստել է աշակերտների իրավագիտակցության բարձրացմանը։ Վստահեցնում է, աշակերտները ոստիկանին վերաբերվում են որպես սրտացավ ընկերոջ։ Դպրոցական տեսուչի աշխատանքը դպրոցում աշակերտների հետ պարբերաբար դասերը, զրույցները, հանդիպումները կարևորվում են թե աշակերտների կողմից, թե մանկավարժների կողմից։ Աշակերտները դառնում են ավելի իրավագիտակից և զերծ են մնում հակահասարակական արարքներից։ Հիշեք, ոստիկանը մեր պաշտպանն է։ Աշակերտների հետ իր զրույցն այսպես սկսեց Խաչիկ Դաշտենցի անվան ավագ դպրոցի տնօրեն Ռուզաննա Կոստանյանը, ներկայացնելով իրենց նոր դպրոցական տեսուչին։ Ավագ լեյտենանտ Սարգիս Վարդանյանը հավելում է, տեղյակ է, որ այս դպրոցում դպրոցական տեսուչ աշակերտ հարաբերությունները եղել են ջերմ ու ընկերական, և այսուհետ էլ այդպես է լինելու։ Ռեպորտաժը սկսեցինք ժպիտներով ու բարեմաղթանքներով, նույն կերպ էլ ավարտենք։ Շնորհավորում եմ բոլոր դպրոցականներին, նաև մեր առաջի դասարանցիների Մուտքը դպրոց։ Ուզում եմ իմ շնորհակալական խոսքս ուղղել մեր ոստիկանությանը, քանզի առավոտյան ժամը 7:30-ից արդեն ոստիկանները տարածվում էին, հսկում են, ամբողջ այդ պրոցեսը և ավտոմեքենաների, և ծնողների մուտքի, ամբողջը կարգավորվում է ըստ պատշաճի։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել որպես ծնող այն մարդկանց, ոստիկանության այն աշխատակիցներին, ովքեր իսկապես ամեն առավոտ, ես ինքս դրանում համոզվում եմ, և անձամբ ինքս հաճախ իմ բալիկին ոստիկանին եմ վստահում, որ և փողոցը անցկացնի, անվտանգ ուղեկցի դպրոց, որպեսզի շտապեմ աշխատանքի և լրացիչ խնդիրներ չստեղծեմ ոչ ճանապարհային երթևեկության մյուս մասնակիցների համար։ Մնում է աշակերտներին մաղթենք արդյունավետ դասաժամեր ու գիտելիքների նոր պաշար, նրանց անվտանգությունն ապահովող ոստիկաններին էլ բարի ծառայություն։